Պլաստմասայից տեսնում եք, կարելի է տպել։ Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի 3-րդ կուրսի ուսանողներ Հայկ Մանուկյանն ու Լուսինե Միքայելյանը եռաչափ տպիչ են ստեղծել։ Սթրիմն առայժմ իր տեսակի մեջ միակն է Հայաստանում։ Պլաստմասե իրեր և դետալներ ստեղծող սարքի վրա երիտասարդներն աշխատել են 2 տարի։ Ուսումնասիրելով միջազգային փորձը մեկտեղել են լավագույն լուծումները։ Այս սարքը կոչվում է եռաչափ տպիչ, ինքը պլաստմասայից եռաչափ օբյեկտներ է կարողանում տպի։ Կոնկրետ այս մեկը պլաստմասայով է աշխատում, բայց կան, որ ուրիշ նյութերից էլ են կարողանում տպեն։ Հիմա մենք համակարգչային մոդելով իրան տալիս ենք, թե ինչ ենք ուզում վերջում ստանանք, ինքը մեզ մի քանի ժամ հետո տալիս է պատրաստի օբյեկտ։ Նույնիսկ երեխան, որ տանը ինչ-որ բան մոդելավորում է իր ձեռքով, կցանկանա ինչ-որ մի բան, որ տա այս սարքին, մեկ էլ ունենա իր ձեռքում իր մոդելավորած իրը։ Կամ թեկուզ հենց ձեռնարկություններին, գովազդային ձեռնարկություններին կամ նախատիպեր պատրաստելիս է պետք գալիս, մակետներ պատրաստելիս, շատ տեղեր է օգտագործում եռաչափ տպագրությունը։ Ուսանողներն իրենց հայտնագործությունը գնահատել են $800, ինչը զգալի էժան է դրսում վաճառվող նույնանման սարքերից։ Ամեն ինչ սկսվել է, երբ համալսարանում գործնական առաջադրանք են ստացել, հետո համահեղինակ Լուսինե Միքայելյանի խոսքով ամիսներ շարունակ սեփական ձեռքերով են հավաքել բարձ սարքը, օգտագործել նյութեր, որոնք կարելի է ձեռք բերել Հայաստանում։ Առավելությունները կարող եմ ասել, որ գինը բավականին էժան է Հայաստանի աշուկայի համար, ինչպես նաև չափերը փոփոխելի են, այսինքն 2 անգամ մեծ պրինտերը 20%-ով ընդհանրապես գինը կավելացնի, ունի խողովակ, որը դուրս է հանում աշխատանքի ժամանակ գոյացած վտանգավոր նյութերը ու ավելի ապահով է լինում օգտագործողի համար։ Հայաստանում արդեն մի քանի ցուցահանդեսի են մասնակցել, ոգևորիչ խոսքեր ու շնորհավորանքներ լսել, սակայն միջազգային շուկա դուրս գալու կամ ցուցահանդեսներում այն ներկայացնելու հնարավորություն ուսանողները չունեն։ Միակ հույսն առայժմ միջազգային կազմակերպություններն են, որոնք կարող են հետաքրքրվել իրենց հայտնագործությամբ և ներուժով։ Հայկ Մանուկյանն ասում է, որ առաջին հաջողված փորձը վերջինը չի լինելու, այժմ մտադիր են աշխատել ավելի կատարելագործված տպիչների ստեղծման ուղղությամբ, չնայած տպիչը դեռ վերջնական պատրաստ չէ, սակայն պատվերներ արդեն ունեն։ Օրինակի համար մենք ցուցանձի ժամանակ ցույց ենք տվել, մարդ ա եղել, ասել ա կարաք մի հատ էսենց զարդ սարքեք կամ էսենց մի հատ փոքր տախտակ վրեն իմ անունը գրած լինի ու մեկի մոտ էլ մի հատ բան էր փչացել, իրանք խնդրում էին մենք փոխանող մաս սարքենք, հենց այդ նույնից ինչ որ կար ու այս սարքով համել կարելի ա կրկնօրինակ սարքել նույն իրի։